Որքանով կկատարի Ալիևը ձեռք բերված պայմանավորվածությունները, կախված է միջնորդ երկրի գործադրած մեխանիզմներից։ Տարոն Հովանիսյան։ Մեդիալաբի հարցերին պատասխանում է ադրբեջանագետ Տարոն Հովանիսյանը։ Պարոն Հովանիսյան, ադրբեջանի ղեկավարը իսպանական El País-ին տված հարցազրույցում հայտարարել է, թե Ղարաբաղյան հակամարտությունը ավարտված է եւ որ լեղը կարգավիճակի շուրջ քննարկումներին վերադարձ չի լինելու։ Ինչով եք բացատրում Ալիևի նման հայտարարությունը, երբ նա յատակողմ հանդիպումների ժամանակ ըստ էության ուրիշ բան է ասում, իսկ հարցազրույցի կամ առանձին հայտարարությունների մակարդակում լրիվ այլ բան։ Պաշտոնական հանդիպումներից հետո արվող հայտարարությունները բնականաբար ունենում են այլ բովանդակություն, որովհետև այդ հանդիպումների օրակարգն ավելի կոնկրետ է, ու կոնկրետ օրակարգի շրջանակում էլ արվում են կոնկրետ հայտարարություններ։ Այսինքն ֆորմատն այդքան էլ ազատ չէ, իսկ հարցազրույցների ժամանակ, որոնք ունեն նաև քարոզչական բնույթ, երկրների ղեկավարը սովորաբար հնչեցնում են իրենց համար ցանկալի սցենարները։ Այսինքն մենք չենք կարող ասել, թե կա ինչ-որ պայմանավորվածություն, դրա համար էլ ադրբեջանի ղեկավարը նման հայտարարություններով է հանդես գալիս։ Դա բացառապես Ալիևի ցանկությունն է ու տեսլական է։ Ալիևը պատերազմից հետո մշտապես հայտարարել է, որ Արցախի հարցը լուծված է, բայց ինքն էլ շատ լավ հասկանում է, որ այդպես չէ, ու դեռ քննարկելիք շատ հարցեր կան։ Իսկ այդ պարագայում, որքանով հեշտ կլինի կամ կհաջողվի Մինսկի խմբի համանախագահող երկրներին ադրբեջանին բանակցության սեղանի շուրջ նստեցնել։ Բազմաթիվ հայտարարություններ եղան համանախագահող երկրների կողմից, որ Արցախի կարգավիճակի հարցի քննարկումը մնում է ապագայում։ Ուստի կարծում եմ, առաջկայում քննարկման հիմնական հարցերը կլինեն հումանիտար խնդիրների, սահմանների ճշգրտման ու այլ նման խնդիրների շուրջ։ Իսկ Արցախի կարգավիճակի հարցի քննարկումը հնարավոր կլինի անել, թե ոչ, այսօր դժվար է ասել, դա բավական բարդ հարց է, բայց պետք է արձանագրել մի բան, որ խնդիրը լուծված չէ, որ կողմերը վաղ թե ուշ ստիպված են լինելու վերադառնալ այս հարցի քննարկմանը։ Ալիևն իշ նպատակ է հետապնդում, երբ հայտարարում է, որ Հայաստանը պետք է զերծ մնա թշնամական քաղաքականություն վարելուց, ռևանշիստական նկարտումներից, փորձում է ցույց տալ, թե մեղավորը Հայաստանն է, թե ագրեսոր կողմը հենց ինքն է եղել, իսկ մենք շատ լավ գիտենք, որ Ադրբեջանը հավակնություններ ունի Հայաստանի տարածքների նկատմամբ, փորձում է Արցախն ամբողջությամբ իր կազմի մեջ ընդգրկել, ճնշել Հայաստանի ցանկացած դժգոհություն իր վարած այս զավթողական և ագրեսիվ քաղաքականության նկատմամբ, փորձում է նաև թույլ չտալ, որ Հայաստանը պատերազմի ավարտից հետո վերականգնվի ու զարգացման ուղի բռնի։ Այդ փորձերը հաջողվում են Ադրբեջանին, պարոն Հովանիսյան։ Այդ հարցը պարզ պատասխան չունի, որ կարողանամ ձեզ ասել, դա տեսանելի կլինի, եթե դիտարկենք ատկա բոլոր զարգացումները, իսկ զարգացումները դեռ ընթացքի մեջ են գրեթե բոլոր մասերով։ Ձեր դիտարկմամբ ադրբեջանը կշարունակի պահանջել Զանգեզուրի միջանցքը։ Ադրբեջանի ղեկավարը տարբեր հանդիպումների ժամանակ ձեռք բերված պայմանավորվածությունները կպահպանի, թե կրկին կդիմի սադրանքի։ Բնականաբար լինելու են սադրանքներ, նա շարունակելու է դրանք այնքան, ինչքան դրա հնարավորությունը կունենա։ Ցանկացած պայմանավորվածություն իրականացվում է, եթե դրա համար գործադրվում են հստակ մեխանիզմներ, այսինքն ադրբեջանի կողմից դրանք իրականացնելը կախված է միջնորդ երկրի կողմից գործադրվող մեխանիզմներից։ Այս մասին գրում էր Media Lab-ը։ ՀՄ-ն երկայությունը հույսեր է արտնացնում, որ սահմանազատման գործընթացը կլինի իրավական հիմքի վրա, ինչը ձեռնտու է հայկական կողմին։ Արեք Քոչինյան։ Media Lab-ի հարցերին պատասխանում է քաղաքագետ Արեք Քոչինյանը։ Պարոն Քոչինյան, Բրյուսելյան երկողմ, ապա երկողմ հանդիպումներն ինչպես եք գնահատում, ինչ արդյունք տվեց այդ հանդիպումը, ու ինչ ակնկալիքներ կարող եք ունենալ դրանցից։ Արձանագրենք, որ ինքնին հանդիպման փաստն արդեն բավականին կարևոր է, դա ըստ էության առաջին անգամներ պատերազմից հետո, երբ երկողմ ձևին զուգահեռ որևէ գործնական լուրջ ինչ-որ միջոցառում է կազմակերպվում ոչ Ռուսաստանի կողմից, ինչը շատ կարևոր է։ Ցավոք սրտի, Բրյուսելյան հանդիպումը չունեցավ որևէ գրավոր արձանագրում, ինչպես օրինակ Սոչի, Մոսկվայի հանդիպումների պարագայում էր։ Կարևոր էր, որ սահմանագծման և սահմանազատման աշխատանքներում նշվեց ԵՄ-ի փորձագետների անհրաժեշտության մասին։ Ինչու է դա կարևոր, որովհետև ԵՄ-ի ներկայությունը հույսեր է արտնացնում, որ այդ գործընթացը կլինի իրավական հիմքի վրա, որը ձեռնտու է հայկական կողմին, քանի որ իրավական բոլոր հիմքերը հոգուտ մեզ են։ Իսկ եթե միայն ռուսական խորհրդատվությունը կամ արբիտրաժը լիներ, մեծ կասկածներ ունեմ, որ գործընթացն իրավական հունով ընթանար, շատ հավանական է, որ ամեն բան գնար քաղաքական հունով։ Իլհամ Ալիևի հայտարարությունը Զանգեզուրի միջանցքի մասով, ծեր գնահատմամբ, ինչ էր, սպառնալիք էր հայկական կողմին, որ հակառակ դեպքում կփակի Լաչինի ճանապարհը։ Նրա առաջ քաշված պայմաններին հակադրելու շատ փաստեր կան։ Առաջինն այն է, որ Նախիջևանն անկլավ չէ, ունի արտաքին սահմաններ, դեռևս Ղարաբաղը չունի։ Երկրորդ,
Նոյեմբերի 9-ի երկրորդ հայտարարությունում Լաչինի պարագայում հստակ գրված է. Միջանցք բառը, իսկ 9-րդ կետում, որտեղ նշված է ճանապարհների ապահովշրջապակման մասին, թերևս բովանդակային առումով, այն շատ մոտ է միջանցքին, բայց այդ բառը գործածված չէ։ Իսկ փակելու մասով չեմ կարծում, որովհետև նրա սպառնալիքը մաքսակետերին էր վերաբերվում, ու եթե դա զուտ հայտարարություն չէր, ապա տրամաբանական գործողությունը կլինի այն, որ եթե հայկական կողմը մաքսակետեր տեղադրի, ինքը նույնը կանի Լաչինում, բայց դա կլինի նոյեմբերի 9-ի հայտարարության խախտում։ Ու ես հույս ունեմ, որ դա կունենա հետևանքներ։ Հետևանքներին ուղված քայլերական կալում եք Ռուսաստանի Դաշնությունից, պարոն Քոչինյան, որպես այդ համազենագրի 3-րդ կողմ և հրադադարի երաշխավոր։ Ձեր դիտարկմամբ, անկախ հանգամանքից Սյունիքում բացվող ճանապարհը կլինի անցակետ, թե չի լինի, որովհետև որքանով է Հայաստանին ձեռնտու այդ ճանապարհի բացումը։ Եկեք հստակեցնենք, որ խոսքը այս փուլում միայն երկաթուղային հաղորդակցության մասին է։ Եթե այն բացվում է ընդհանուր տարածաշրջանային ենթակառուցվածքների ապահովշրջապակման համատեքստում, բնականաբար բխում է մեր շահերից։ Եթե մենք ունենք արդյունավետ վերահսկողության գործիք, եթե մեր տարածքում ուրիշ պետությունը վերահսկողություն իրականացնելու, եթե այդ ճանապարհով լինելու է անխոչնդոտ ապրանքաշրջանառություն, ապա դա հենց միջանցք է։ Միջանցքը պոզով պոչով չի լինում, բայց այստեղ խնդիրը դետալների մեջ է։ Արդյոք այդ ճանապարհին մաքսակետ կլինի, թե չի լինի։ Ռուսական ներկայությունը այդ ճանապարհի վրա կունենա ժամկետ, որովհետև Արցախում տեղակայված խաղապահների վրա կադրված ժամկետ, իսկ այստեղ չկա։ Պարոն Քոչինյան, Բրյուսելում տեղի ունեցած հանդիպման վերաբերյալ, ըստ ձեզ, ՌԴ-ն ինչ դիրքորոշում է ունեցել։ Բնական է, որ եթե ամեն բան լիներ ՌԴ-ի որոշելով, այս հանդիպումը չէր լինի, բայց տարածաշրջանը չի գտնվում Ռուսաստանի 100%-անոց վերահսկողության տակ։ Ռուսաստանը ստիպված է հաշվի նստել որոշակի գործընթացների հետ, բայց միևնույն ժամանակ պետք է արձանագրել, որ այս հանդիպումը որևէ կերպ չխախտեց երկկողմ գործընթացի բովանդակությունը։ Կարծում եք նմանատիպ հանդիպումներ էլի կլինեն, որոնք կկազմակերպի Եվրամիությունը։ Հուսով եմ, որ կլինեն, և մեր շահերից մաքսիմալ բխում է, որ լինեն, որովհետև որպես առաջին քայլ այն դրական էր, ու եթե սրան հաջորդեն որոշակի գործընթաց, արևմուտքի ակտիվություն, ապա ավելի լավ կլինի։ Երկկողմ ձևաչափը կասեցնելու, դրա արդյունքների վրա որոշակի ազդեցություն ունենալու համար մեզ սայրեղ անհրաժեշտ են դաշնակիցներ, ու հենց այդպիսի դաշնակից կարող է լինել հավաքական արևմուտքը։ Իսկ այս հանդիպումը քայլ էր այդ ուղղությամբ։ Հուսանք, որ այս ուղղությամբ բարվող քայլերը կշարունակվեն։ Այս մասին գրում էր Media Lab-ը։ Բրյուսել, Երևան, Ստեփանակերտ, նոր իրավիճակի հնարավորությունները ու մարտահրավերները։ Բրյուսելի Փաշինյան-Ալիև հանդիպումից հետո Երևան վերադարձած վարչապետ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերի 16-ին ընդունել է Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանին։ Նիկոլ Փաշինյանի եւ Արայիկ Հարությունյանի հանդիպման մանրամասներ հայտնի չեն, սակայն դժվար չէ կռահել, որ Հայաստանի վարչապետն ու Արցախի նախագահը քննարկելու են Բրյուսելի հանդիպումները եւ դրանցում շոշափված հարցերը։ Իհարկե նաեւ նոյեմբերի 26-ի Սոչիում միատակողմ հանդիպման ելակետով։ Արայիկ Հարությունյանին ընդունելը Նիկոլ Փաշինյանը կառավարության նիստում հայտարարել է, որ Ալիևի հետ Բրյուսելյան հանդիպմանը վերահաստատել են երազ խճուլվա Օրդուբադ Մեղրի Հորադիզ երկաթուղու կառուցման որոշումն ու պայմանավորվածությունը, որ ունեցել են Սոչիի երկկողմ հանդիպմանը։ Ըստ Փաշինյանի, եթե դրական զարգացում լինի, նաև հայ-թուրքական հարաբերությունների ուղղությամբ, բերելով նաև հաղորդողների ապահովշրջապակման այդ հարցում, ապա երկաթուղային նախագիծը կարող է ստանալ ավելի լայն նշանակություն։ Փաշինյանը թերևս նկատի ունի նաև Գյումրի կարճ ուղղությամբ միացումը։ Իհարկե, այս ամենը անկասկած լինելով որոշակի քննարկումների առարկա, նաև դեռևս բավականին նախագծային փուլում է, և այստեղ քննարկումները անկասկած կշարունակվեն դեռևս, ընդ որում թերևս համաձայնությունների և անհամաձայնությունների վայրի վերումներով։ Միաժամանակ, իրավիճակի մի կողմից առարկայական, մյուս կողմից բազմաշերտ, ու խրթին բնույթը վկայում է այն, որ Բրյուսելում տեղի ունեցավ փաստորեն Փաշինյան-Ալիև կրկնակի հանդիպում։ Դեկտեմբերի 14-ին ԵԽ-ի նախագահ Շարլ Միշելի նախաձեռնությամբ ու երկրորդը համենայն դեպս չսպասված Ֆրանսիայի նախագահ Մակրոնի միջնորդությամբ։ Այս ամենը անկասկած վկայում է բավականին դինամիկ փուլի մասին, ու այն, որ դրանից անմիջապես հետո Հայաստանի վարչապետը Երևանում ընդունում է Արցախի նախագահին ու նրա հետ քննարկում իրավիճակը, ինքնին կարևոր ակտ է։ Միաժամանակ, կարևոր է եւ այն, թե ինչպեսի բնույթ է կրում հանդիպումը։ Հայաստանի վարչապետը ընդգծում է Արցախի սուբյեկտայնություն եւ պարզապես ինֆորմատիվ հանդիպում ունեմ Արայիկ Հարությունյանի հետ, թե Երևանն ու Ստեփանակերտը քննարկում են որոշակի տակտիկական գործողություններ կամ ռազմավարական հեռանկարներ, կապված այն դինամիկ զարգացումների հետ, որ նշմարվում են ոչ միայն արցախյան, հայ-ադրբեջանական, այլ նաև հայ-թուրքական ուղղություններով։ Այս մասին գրում էր Առաջին ԵՄ-ը։